լոշիկ տվի, լոշի գարի, լոշիկ տվի, քամի գարի, քամիկ տվի, հարսի գարի, հարսիկ տվի, սազի գարի, սազի գարի, ու թարեցա, այ թարեցա, աշուղ։ Բարև ձեզ, Հայ Հորիզոն ձեզի հետ է այսօր Մոնթրեալի Հոմերετմեն կամ Հայկ Մարգարյան մարզասրահէն ներս։ Այսօր հոս կը տիրէ մեծ խանդավառություն, որովհետև Սուրբ Հակոբ առաջնորդանիստ Մայր եկեղեցւոյ հոգատար յանձնախումբը կը տօնէ Ծաղկազարդը փոքրերուն հետ։ Եկէք միասնաբար վայելենք այս շատ գեղեցիկ ձեռնարկը եւ շատ համովիկ փոքրիկները։ Այս տարի ուզեցինք նորէն այս Ծաղկազարդի հաւաքոյթը կազմակերպել, որպեսզի մեր պզտիկները գիտնան ինչու Ծաղկազարդ կը տօնենք, ինչու մենք մոմերով եկեղեցի կ'երթանք, ինչ է առիթը, այսինքն պատճառներէն մէկը ան էր։ Նաեւ, ինչպես գիտենք, Քեբեկի դպրոցներու մէջ հիմա կրօնական շատ դիւրութիւններ չի կայ, որ կրօնական նիւթերու մասին խօսուի եւ այլն։ Ուրեմն աւելի անհրաժեշտ կը դառնայ, որ այսպիսի ձեռնարկներուն աւելի կարեւորութիւն տանք։ Ուրեմն այսօր, ինչպես կը տեսնէք, բաւական խճողուած է սրահը, ունինք 250-է աւելի պզտիկներ։ Տեղ մը եկաւ, որ ստիպուեցանք լիմիտ դնել, որտեւ բաւական շատ էր ներկաներուն խանդավառությունը մասնակցելու այս ձեռնարկին։ Ունինք 1-էն 12 տարեկան պզտիկներ, ունինք թատրոն, պիտի ընենք ձեռային աշխատանք, պիտի ընենք թաքաթոքէ, Նաբիկը պիտի այցելէ եւ հետո միասին մեր պատրաստած ձեռայիններով, մոմերով պիտի ուղղուինք դէպի եկեղեցի եւ այդպիսով պիտի աւարտենք մեր այսօրվա հաւաքոյթը։ Ծաղկազարդի ձեռնարկը հոգատար յանձնախումբին կողմէ ետ վերակենդանացնելը ինչու կարեւոր գտաք։ Մեր համայնքային կեանքին մէջ շատ կարեւոր է, որ մանուկները եկեղեցւոյ մօտիկ ըլլան։ Մանաւանդ որ գիտէք ներկայ դրութիւնը, որ փոքրիկներուն համար նպաստաւոր չէ։ Նոյնպէս մեծերուն համար քրիստոնէական դաստիարակութեան դիտանկիւնէն, ուրեմն պէտք է որ փոքր տարիքէն, ուրեմն փոքրիկները աճին քրիստոնէական դաստիարակութեամբ։ Ասիկա մեր կողմէ, մեր հոգատար յանձնախումբի կողմէ համեստ ճիգ մըն է օգնելու ծնողներուն, որ քրիստոնէական դաստիարակութեամբ մեծնան մեր փոքրիկները։ Մենք այսօր ուզեցինք, որ Ծաղկազարդէն մէկ օր առաջ մեր համայնքի 1-էն 12 տարեկան պզտիկները գան եւ իրենք պատրաստեն ձեռային աշխատանքներ, որպեսզի իրենք կարենան ցանկապատի մը վրայ դնելով թափօրով քիչ ետ եկեղեցի տանիլ։ Նոյն աս առիթը օգտագործեցինք նաեւ, որպեսզի մեր 13-էն աւելի մեծ երիտասարդներ եւ աւելի չափահասներ գան եւ ասոնց վրայ supervision ընեն, որպեսզի իրենք ալ աս ձեւով մասնակից ըլլան այս ընտանեկան հաւաքոյթին։ Եւ շատ ուրախ ենք ասոր համար, որովհետեւ մենք կ'ուզենք, որ այս առիթը ծնողները անդրադառնան, որ արդէն վաղը Ծաղկազարդ է, յաջորդ շաբաթ Աւագ շաբաթ է, եւ բոլորս կը պատրաստուինք Քրիստոսի յարութեան։ Եւ որովհետեւ այս տարի Արամ Վեհափառը յայտարարած է որպէս մեր աւանդութիւններու վերակենսաւորման տարի, կ'ուզենք, որ մեր աւանդութիւնները, Ծաղկազարդ, թափօր, մանուկներու թափօր եւ այլն, ոտնլուայ, խաւարման գիշեր, աս բոլորը ետ վերադարձնենք եւ մեր համայնքի զաւակները առիթ ունենան իրենց հայ քրիստոնեայ կեանքը գործնականօրէն ապրիլ եկեղեցւոյ շուրջ։ Ձեռնարկին հետ կապուած ասիկա ուրեմն շատ ողջունելի քայլ մըն է։ 11 տարի առաջ ուրեմն վերջինը պատահեցաւ, ունեցանք, կազմակերպուեցաւ եւ ուրեմն ասի 11 տարի վերջ ասքան մեծ թիւով երեխաներու ներկայութեան արդէն շատ մեծ յաջողութիւն է։ Վարձքը կատար կ'ուզեմ ըսել հոգատար յանձնախումբին։ Բարև, Շեն։ Բարև, ինչպե՞ս եք։ Շատ լաւ, Շեն, քեզի համար ինչու կարեւոր է այսօր ներկայ ըլլալ։ Որ գիտնամ Ծաղկազարդի մթնոլորտին մէջ մտնել, սորվիմ Ծաղկազարդի սովորութիւնները եւ մանաւանդ ընկերներուս հետ լաւ ժամ անցնել։ Եւ այսօր ի՞նչ ըրիր հոս։ Թուղթեր կային, վրա ամէն մարդ ներկեց վրանին եւ շատ լաւ էր։ եւ նոյնպէս կար սեռայիններ։ Շնորհաւոր Ծաղկազարդ եւ շնորհաւոր Սուրբ Զատիկ ամէն մարդ։ Բարեւ, Արամ։ Բարեւ։ Ինչպե՞ս ես։ Լաւ, դուն։ Արամ, այսօր ուրախ ես։ Այո, շատ։ Ինչու համար, ի՞նչ տօնելու եկած ենք։ Զատիկ եւ Ծաղկազարդ։ Արամ, դուն թատրոնը դիտեցի՞ր։ Այո։ Ինչպե՞ս էր։ Շատ լաւ։ Ինչու կը սիրես Ծաղկազարդի տօնը։ Որտեւ շատ կը սիրեմ նապաստակները եւ անուշիկ հաւկիթները։ Դուն այս տարի հաւկիթներ ներկեցի՞ր։ Ոչ դեռ, բայց պիտի ներկենք։ Այո։ Շատ մերսի, Արամ։ Շնորհակալ եմ, bye։ Ինչու Ծաղկազարդի տօնը կը սիրէք։ Որտեւ պզտիկներու տօն է եւ հաւկիթները կը ներկենք եւ շատ գոյնզգոյն բաներ կան։ Քեզի համար Ծաղկազարդի տօնը ինչու համար շատ լաւ աղուոր տօն մըն է։ Ինձի համար Ծաղկազարդը շատ աղուոր տօն է, որովհետեւ մանկական տօն է, շատ ուրախութիւն կայ եւ միշտ եկեղեցի կ'երթանք։ Այսօր ձեռային աշխատանք ըրի՞ք։ Այո, ծաղիկներ կը շինենք կոր հիմա։ Բարի Ծաղկազարդ ձեզի։ Սուրբ Հակոբ Ազգային վարժարանի հիմնադրութեան 50-ամեակի ձեռնարկներու շարքին է նաեւ այսօրուայ Alumni Throwback Party-ն։ Ուրեմն, այսօր հոս հաւաքուած ենք Սուրբ Հակոբ Ազգային վարժարանէն ներս, ուր շրջանաւարտից միութիւնը կազմակերպած է party մը, եւ այսօր կը սպասենք 400-էն աւելի շրջանաւարտներ, որոնք միասնաբար եկած են թէ նեցուկ կանգնելու իրենց դպրոցին եւ թէ վերյիշելու հին օրերը։ Եկէք միասնաբար զրուցենք իրենց հետ։ Բարեւ, անունս Թալար Միրզայան է։ Ավարտած եմ 25-րդ հունձքը ըլլալով եւ 20 տարի է կ'աշխատիմ pharmaceutical-ի մէջ clinical research։ Ադոմ Մալխասյան, շրջանավարտ Շաբաթօրեայ 1963, դիպլոմատ ստացայ երիտասարդ վարդապետ Գարեգինէն, ապագայ Կիլիկիոյ կաթողիկոս։ Անունս Թալին Ղազիկյան է, 1989-ի շրջանավարտ եմ եւ այժմ բժշկուհի եմ։ Բարեւ, անունս Ալինա Կանաջյան։ Ես ալ նմանապէս 1989-ի շրջանավարտ եմ եւ ես բան կ'աշխատիմ, risk management and insurance։ Բարեւ, անունս Նորա Թորոյան է։ Ես ալ նաեւ 1989-ի շրջանավարտ եմ եւ այժմ էդուկատրիս եմ։ Բարեւ, Ալիկ եւ Թարա։ Բարեւ, Թամար։ Բարեւ։ Ալիկ, ինչպե՞ս են տրամադրություններդ այսօր։ Շատ, շատ լաւ, շատ ուրախ ենք, որ 400-էն աւելի մարդ տոմսակ ապահոված է արդեն, եւ անհամբեր ենք տեսնելու, թէ ով վերջին վայրկեան պիտի գայ։ Գիշերուան ընթացքին շատ անակնկալներ ունինք, եւ ներկայութիւնը մեր քոյր մասնաճիւղերու եւ միութիւններու ալ շատ աղուոր է։ Եւ ուրախ ենք, որ մթնոլորտը ճոխ է, մտերիմ եւ ճիշդ Սուրբ Յակոբի վայել։ Ամէն մարդ ըսաւ ինծի կ'ուզեն կոր պարել։ Թարա, ինչպե՞ս ըրիք աշխատանքը կազմակերպչական։ Ուրեմն, շատ բախտաւոր եղանք, որտեւ իմեյլ մը ղրկեցինք հին աշակերտներու եւ ամէնն ալ բաւական եօթը հոգի մը ետ գրեց մեզի, յանձնախումբ մը շինեցինք եւ այդ յանձնախումբին հետ մօտ 2 ամսուայ մէջ կրցանք ասի կազմակերպել, ուրեմն շատ հպարտ եմ ամէն մարդէ եւ իրար հետ եկանք, քանի մը հոգի արտիստիկ, քանի մը հոգի գացին ուրիշ քոյր միութիւններու, հարցուցին օգնութիւն, ատկէ զատ donations ունեցանք բաւական, որ շատ, շատ հպարտ եմ, ուրեմն, you know, community-ին resource-ները գործածեցինք եւ կրցանք ամէն ինչ իրար հետ բերել։ Ալիք, աս 50-ամեակին առթիւ կը հասկնամ, որ աս party-ն կազմակերպած էք, եւ այդպես կ'երեւի, որ կարծես ասոր կարօտը ունին շրջանաւարտներն ալ, աւելի թեթեւ ձեռնարկի։ Ի՞նչ է ձեր պատգամը շրջանաւարտներուն։ Որ ամէն տեսակ ձեւով կրնանք նուիրատուութիւն ընել դպրոցին, նիւթական, բարոյական, ներկայութեամբ, մասնակցութեամբ, եւ ասիկա պարզապէս մէկ ձեւ մըն է, որ կարողանանք մարդիկ ետ ոտքը ներս գրաւել դպրոցին, թէեւ շատ ոտքեր հեռացած չեն, ատիկա պէտք է իրականութիւնը ըսել, բայց առիթ մը կ'ընծայէ, որ մարդ մարդու տեսնէ, ծանօթանայ եւ յիշէ, որ շատ տարբեր ձեւեր կան, որմով կրնան իրենք իրենց ներդրումը բերել։ Ուրեմն շատ ուրախ ենք, որ տարբեր երեսներ կը տեսնենք, նոյն երեսները կը տեսնենք, կարեւորը, որ այդ ջերմ զգացումը, մթնոլորտը, ընտանեկան այդ պատկանելիութիւնը կայ, եւ ատ է, որ կ'ուզենք անընդհատ ողջ եւ կենդանի պահել մեր երիտասարդներուն եւ մանուկները, որ պիտի ըլլան մեր տեղը օր մը իրենց մէջ։ Անունս Աշոտ Բանիրյան է, վեցերորդ դասարանէն աւարտած եմ, ներկայիս տնտեսագէտ եմ, կ'աշխատիմ BCA Research։ Jackie, 1989 first graduate, եւ I'm in the cosmetic industry in a distributing company. Աբրահամ Նիզիբլյան, չեմ աւարտած Սուրբ Յակոբ եւ չեմ յիշեր վերջին տարիս երբ է, secondaire 2, եւ պոլիտիկ եւ lobbying կ'ընեմ։ Բարեւ, անունս Մարալ Քաթարոյան, 1983-ի շրջանաւարտ եմ Սուրբ Յակոբ շաբաթօրեայ դպրոց։ Հիմա uniform-ի ընկերութիւն մը ունիմ ամուսինիս հետ։ Արա Իմամեդյանն եմ, եօթերորդէն աւարտած եմ շաբաթօրեայ վարժարան, այդ ժամանակ ատքան էր, 1970-ական թուականներուն, եւ իրար հետ կ'աշխատինք uniform-ի ընկերութեան։ Հրանդ, հոգաբարձութեան համար այսպիսի ձեռնարկներ, մեր շուրջ հաւաքելու շրջանաւարտներ, որքան կարեւոր է։ Շատ կարեւոր է, որ շրջանաւարտները մասնակցին նիւթական գետնի վրայ եւ բարոյական գետնի վրայ ծրագիրներուն դպրոցին եւ այդ նպատակով է, որ այս տեսակի ձեռնարկներ կը փորձենք կազմակերպել։ Ասիկա առաջին ձեռնարկն է, որ պիտի տակաւին շարունակուի եւ ուրիշ ծրագիրներ մէջտեղ նպատակ ունենք բերելու։ Բաւական աշխոյժ շրջանաւարտից միութիւն ունի հոգաբարձութիւնը։ Երթալէն կը զօրանայ կոր յանձնախումբը եւ պիտի շարունակէ զօրանալ եւ աշխատիլ, որ երթալէն աւելի մեծ թիւով հաւաքենք շրջանաւարտներ շուրջերնիս։ Շատ շնորհակալ ենք։ Բարի իրիկուն, Շանթ Տօնապետյան, մինչեւ 1986 յաճախած եմ Սուրբ Յակոբ եւ հիմա օպտոմետրիստ եմ։ Բարեւ, Գեւորգ Քաթարոյան, աւարտած եմ 1985-ին։ Կը զբաղիմ գինեգործութեամբ։ Բարեւ, Գեւորգ Մանուկյան, 85-ին, secondary 2, ատամնաբուժ եմ։ Բարեւ ձեզ, Ստեփան Դոլարյան, ես 83-ին աւարտեցի եւ դեղագործ եմ։ Քրիստափոր Մանուկյան, 2002-ի աւարտական, դեղագործութիւն։ Բարեւ, անունս Սիլվի է Մերջանյան։ Ես Սուրբ Յակոբ գացած եմ մինչեւ 7-րդ դասարան եւ հիմա կ'աշխատիմ as a director of credit and receivables at a walkie-talkie rental company. Շատ-շատ կարեւոր բան մըն է, որ Սուրբ Յակոբ վարժարանի կամ ընդհանրապես որեւէ մէկ հայկական վարժարանի համար շրջանաւարտները իրենց պատկանելիութեան զգացումը պահեն իրենց վարժարանին, եւ ադիկա կը տեսնենք, որ այսօր 400 հոգի ներկայությամբ կը նշանակէ, որ ճիշտ ճամբու վրա ենք, այսինքն իրենք ավարտելէ ետք կը զգան, որ կը պատկանին այս վարժարանին եւ կը վերադառնան հին իրենց դասընկերները տեսնելու, իրենց վարժարանը տեսնելու, հատկապես այս 50-ամեակի, ասենք, շեմին։ Շատ շնորհակալ ենք։ Բարև, անունս Վազգեն Կարակաշյան է։ Ես ավարտած եմ 2017 թվականին Սուրբ Հակոբ ազգային վարժարանէն, իսկ վերջերս կը զբաղվիմ financial advising գործով։ Նանոր Մանուկյան, ավարտած եմ 1996-ին եւ հիմա I do business development and sales։ Վանա Նազարյան, 2005 թվական եւ քաղաքապետարանի խորհրդի անդամ եմ։ Կատրին Կարամանուկյան, 2005 Վանային հետ ավարտեցի եւ հիմա travel agent եմ Voyage Transat Carrefour Laval, բայց 4 ամիս առաջ բեբեկ ունեցա, so maternity leave-ի վրա եմ։ Բարև, պարոն Հակոբ։ Բարև ձեզ, Սամար, ինչպե՞ս ես։ Շատ լավ, պարոն Հակոբ, կրնամ երևակայել այսօր ձեր խանդավառությունը, ասքան դեմքեր, որ ձեր տնօրեն եղած օրերէն ճանչցած եք իրենց փոքր տարիքէն, ի՞նչ են ձեր տրամադրությունները։ Մեր տրամադրությունները այսօր շատ բարձր է, ըստ սովորության մենք ուրախ ենք աս ելույթին համար, ձեռնարկը, որ կազմակերպված է, վերջի վերջո 50-ամյա տոնակատարություն մըն է, որ մեծ խանդավառությամբ կընդունենք եւ կփորձենք տարածել, որպեսզի կարողանանք վայելել եւ իրենց, եւ իրենց զավակները, եւ իրենց թոռները եւս։ Ասիկա մեծ հաջողություն մըն է մեզի համար։ Շնորհակալ եմ։ Նմանապես։ Բարև, Կայանե Դեմիրճյան, շրջանավարտ Սուրբ Հակոբ վարժարանի։ I currently work in a bank in commercial banking. Կարեն Տեր Ասատուրյան, իմ ատյանս մինչև վեցերորդ կար, 1982 կամ 83-ին ավարտեցի։ Հիմա ճաշեղեն իմպորտ կընեմ, մեծաքանակ կծախեմ։ Երկու աղջիկներս ա Սուրբ Հակոբ գացին։ Բարև, անունս Անիս Յուֆի է։ Ես 2001-ին շրջանավարտ եղած եմ Սուրբ Հակոբի վարժարանէն եւ հիմա կը զբաղիմ event planning-ի գործով։ Բարև, իմ անունս Գրեյս Կազանջյան է։ Ես 1999-ի շրջանավարտ եմ։ Ես կը զբաղիմ pharmaceutical industry-ին մէջը եւ պատիւով կ'ուզեմ ըսել այսօր, որ իմ տղաս նաեւ շրջանավարտ է Սուրբ Հակոբէն եւ կազմակերպողներէն այսօրուայ ինքն էր։ Սեւան Ստամբուլյան, ավարտած եմ 1998-ին եւ հիմա հաշվապահ եմ։ Մեզի հետ է 2000 թվականի շրջանավարտներու դասարանը եւ շատ-շատ խանդավառ են այս վայրկյանիս։ Թևին, կրնա՞ս մեզի խօսի ձեր դասարանի մասին։ Այո, մենք 2000 թվականի հունձ կընենք ուրեմն Սուրբ Հակոբ դասարանին եւ այսօր Սուրբ Հակոբ դպրոցին եւ այսօր հավաքված ենք եւ կը նշենք մեր 25-րդ տարին, որ ավարտած ենք Սուրբ Հակոբը։ Բոլորս հոս ներկայ ենք։ Այդ տարիներէն ամենէն շատ ձեր դասարանի մասին ի՞նչ կը յիշես։ Շատ բաներ կը յիշենք, շատ բաներ, որ ուրախ ենք յիշելու, շատ բաներ, որ երբեմն աւելի, ասենք, կը խնդացնեն, ճոխ կը պահեն, բայց տեսել ենք, որ Սուրբ Հակոբը յառաջացեր է շատ, մեր տարիները այլ նոյնը չի մնացած, աւելի ճոխ է, աւելի ուրախ է, քիչ մը մթնոլորտը, ադոր համար ուրախ ենք մենք ալ մեզի։ Վստահ եմ ձեր զաւակները հիմա կ'երթան Սուրբ Հակոբ։ Այո, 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 աղջիկս կ'երթայ Սուրբ Հակոբ, շատ գոհ է, կարծեմ Սուրբ Հակոբը արդեն վրան թաթու եղեր է եւ չի ուզեր կոր ձգել։ Շատ գոհ ենք, որ շրջանավարտ ենք Սուրբ Հակոբին եւ ալ կը զգանք, որ կապ մը ունենք բավական զօրաւոր Սուրբ Հակոբին։ Դասարան կ'ուզենք թիկունք կանգնել մեր դպրոցին եւ որեւէ մէկ ձեւով որ կրնանք օգտակար ըլլալ, պատրաստ ենք օգտակար ըլլալու եւ հասնելու բոլոր պէտքերուն։ Ժուլի, ի՞նչ է կարծիքդ այսօրվա փարթիի մասին։ Շատ ուրախ եմ տեսնելու այսչափ ճոխ, լեցուն, ամեն մարդ ներկայացուեցաւ, եկան քաջալերելու եւ կարծեմ ամեն մարդ միայն գաղութին համար չներ որ ասի, ամեն մարդ ինքն իր ուրախությանը համար եկեր են այսօր վերահիշելու, ամեն մարդ ժպիտ ունի երեսին վրա, շատ ուրախ ենք։ Եւ այսպես ամենքնիս մենք լաւագոյն դասարանն ենք։ Բարև, Արնո Քույումջյան, 1983-ին graduate ըրած եմ, Մադամ Անոյին տղան, եւ հիմա 21 տարի է real estate-ի գործի մեջ եմ։ Քրիստին Գրինլյան, շրջանավարտ 2010, հիմա graphic designer եմ։ Անունս Ալեն Զեյնալյան է, 2010-ին ավարտեցի եւ հիմա software-ի մեջ կաշխատիմ, software, yeah։ Սևան Ապանյան, 2009-ի շրջանավարտ, construction։ Մելանի Զեյնալյան, 2007-ին շրջանավարտ եւ marketing consultant եմ հիմա։ Բարև, անունս Զաքրի Մանդալյան է, 2010-ին ավարտել եմ եւ հիմա financial planning կ'ընեմ։ Բարև, անունս Գասպար Կազարյան, հիմա կ'աշխատիմ senior software engineer եւ ավարտած եմ 2006-2007 տարուան։ Անունս Ալեք Թոբի, ավարտել եմ 12-13 տարին եւ կ'աշխատիմ in finance։ Նայիրի, ինչպե՞ս կ'ընթանայ գոր տոմսերու վաճառքը։ Շատ աղ որ կ'ընթանայ գո, արդեն մենք ունեինք 450 հոգի, որ արդեն online գնած էին, եւ դուռէն շատ մտաւ, կարծեմ 600 հասած ենք։ Yeah, yeah. Վստահ եմ, որ ձեր ուրախությունը սահման չունի այսօր։ Այո, երբ որ կը տեսնայինք, որ մինչեւ stop sign-ը մարդ կեցած է, հոնդեղ քիչ մը բան եղան, բայց ամեն ինչ լաւ կ'ընթանայ գո։ Երբ որ կը տեսնենք այսքան մարդ եկած է եւ այսքան տարբեր տարիքի անձեր եկած են եւ տարբեր տարիներու շրջանավարտներ, ամէնքը միացած են աս հին մեր մթնոլորտը վերաստեղծելու համար, ուրեմն շատ հաճելի է եւ անակնկալի եկայ իրականության մեջ, բայց շատ հաճելի է ամեն մարդ տեսնել։ Շատ շնորհակալ ենք, ձեր վարձքը կատար։ Կատյա Իսակ, ավարտած եմ 1995, project manager, pharmaceutical company։ Թալար Նշան, 95-ի շրջանավարտ եւ իբր գործ business entrepreneur։ Նենսի Կիրակոսյան, 95-ի շրջանավարտ, բայց ամեն մարդու մի ըսէք, եւ head of production at a marketing agency։ Բարև, Կարեն Ժամկոչյանն եմ, 2012-ին ավարտել եմ եւ դեղագործուհի կ'աշխատիմ Montreal General Hospital։ Բարև, անունս Փաթիլ Բոյաջյան, ավարտած եմ 2008 թվականին եւ հիմա TES կ'աշխատիմ Սուրբ Հակոբ դպրոցի մեջ, technicien en éducation spécialisée։ Արայիկ Մեկջյան, վեցերորդ դասարանէն աւարտեցայ Սուրբ Հակոբէն եւ հիմա ռեստորանի տէր եմ։ Լորի, կը տեսնեմ, որ 400-500 հոգի աւելի մարդ կայ այսօր հոս, եւ բոլորն ալ ծանօթ դէմքեր են վստահաբար ձեզի համար ալ, երբ որ շրջանավարտները այսպէս քով-քովի կու գան, ձեզի համար ինչպիսի՞ արժէք կ'ունենայ։ Վստահ որ շատ բարձր կը գնահատենք, որովհետեւ պարզապէս կու գայ ցուցաբերելու, թէ որքան կարեւոր հաստատութիւն մըն է Սուրբ Հակոբը մոնրեալահայ գաղութին համար, եւ որ տեսնենք այդքան մեծ թիւով շրջանավարտներ ետ կու գան, արդեն ատիկա կ'ապացուցէ, որքան կապուած են իրենք դպրոցին եւ համայնքին։ Ուրեմն շատ-շատ ուրախ ենք, չէինք ակնկալեր անպայման, որ այսքան մարդ գայ, բայց շատ-շատ ուրախ ենք, որ ընդառաջեցին հրաւէրին եւ հոս են։ Ամառ է արդեն, սիրուս կարօտ եմ, ծովափին նստած, անհամբեր սպասում եմ, որ նա մօտս գայ, շոգին շունչ տայ, ծարաւ սրտիս մի կաթիլ ծով հոյս տայ։ Բարև ձեզ, Հայ Հորիզոն ձեզի հետ է այսօր Մոնթրեալի քաղաքի կեդրոնէն։ Կը գտնուինք Yama ճաշարանը, ուր այսօր հոս Armenian Bar Association-ը Մոնթրեալի մէջ կազմակերպած է հաւաք մը, networking cocktail մը, համագործակցութեամբ CABC-ին, Canadian Armenian Business Council, ինչպէս նաեւ ԱՄԱԿ-ին, Armenian Medical Association of Quebec։ Եկէք միասնաբար մտնենք ներս։ Բարև, Հարի։ Բարև, Թամար։ Ինչ լաւ մթնոլորտ կը տիրէ այսօր հոս, բոլոր հայ professional-ները, ըլլան փաստաբան, բժշկական կամ բիզնեսի, քով-քովի եկած են, ճիշտ ի՞նչ է նպատակը այս հաւաքին։ Հիմա ընդհանրապես առեւտրական միութիւնը, բժշկական միութիւնը եւ կամ հայ փաստաբաններու միութիւնը զատ-զատ ձեռնարկներ կ'ընէինք։ Գաղափարը ունեցայ, ես առաջարկեցի մեր խումբին, հայ փաստաբաններուն, որ եկէք տարբեր բան մը ընենք եւ միասին ձեռնարկ մը ընենք։ Նախ բժշկական միութեան դիմում ըրինք եւ իրենք յօժար էին գաղափարին, վերջն ալ հայ առեւտրական միութիւնն ալ յօժար էր, ուրեմն այս ձեռնարկը տեղի կ'ունենայ այս իրիկուն։ Եւ նպատակը քով-քովի գալ, ծանօթանալ է։ ծանոթանալ, միասին գործ ընել, տեսակ, եթե կարելի է գործակցիլ, ինչու ոչ, բայց այո, ծանոթանալ, անոնք, որ իրար չեն ճանչնար։ Արդեն մի քանի անձերու հանդիպեցայ այստեղը, որ այլեւս տեղ մը հասած է, որ իմ տղուս գիտեն գոր, իմ ընտանիքիս անդամներուն գիտեն գոր եւ ես ալ իրենց կծանոթանամ։ Իսկ եթե խոսենք Armenian Bar Association-ի մասին, Կանադայի մէջ ի՞նչ ծրագիրներ ունիք հետապնդելիք։ Հիմա հայ իրաւունքներու պաշտպանութեան գործը միշտ գոյութիւն ունի, կայ նաեւ հիմա, երբ որ փաստաբան ես, պէտք է հետեւողական դասեր առնել, որ դիպլոմը պահես, այսինքն, եւ այդպիսի դասընթացքներ ալ կազմակերպած ենք եւ կը կազմակերպենք, եւ ալ կը հանդիպինք ուրիշ քաղաքներէ, ուրիշ երկիրներէ փաստաբաններու նաեւ նորէն գործակցելու համար։ Այս տարի բացառիկ տարի մը պիտի ըլլայ, որովհետեւ յունիս ամսուան մէջ համաշխարհային հայ փաստաբաններու միութեան տարեկան ընդհանրական ժողովը պիտի տեղի ունենայ Թորոնթոյի մէջ յունիսին։ Ուրեմն յունիսի մէջտեղը մեր ընդհանուր ժողովը պիտի տեղի ունենայ։ Շատոնց է, որ Թորոնթոյի մէջ չէր եղած եւ շատոնց ալ է, որ Մոնրեալ չէ եղած ժողով։ Եւ ուրեմն ուրախ ենք, որ ամերիկացիները պիտի լքեն իրենց նախագահին եւ գան գոնե մեկ շաբաթավերջ Կանադա վայելեն։ Քանի՞ հայ փաստաբան կայ Մոնրեալի մէջ։ Ուրախ եմ, որ այդ հարցումը հարցուցիր։ Ուրեմն շուրջ 170 փաստաբան կայ, 173, եթե չեմ սխալիր, կայ նաեւ 23-24 նոտարիոս, իսկ ատկէց անդին հրաւիրած ենք նոյնիսկ parajurist, փաստաբաններու օգնական կամ, ասենք, թղթային գործեր բան կատարող անձեր նաեւ, երեք-չորս հատ parajurist ալ կայ այս իրիկուն։ Շատ բաւական մեծ թիւ է, պէտք է ըսել։ Ուրեմն կը շնորհաւորեմ այս հաւաքը, կը յուսանք, որ միշտ յաճախ տեղի կ'ունենայ, եւ ձեզի յաջողութիւն կը մաղթենք։ Մերսի շատ ձեր ներկայութեան։ Միհրան, ուրեմն ինչ որ կը հասկնամ, այսօրուայ ձեռնարկի հովանաւորը դուն ես եւ ճաշերը նուիրած ես։ Ուրեմն ի՞նչ ունիս ըսելիք այդ մասին, ինչո՞ւ համար քեզի համար կարեւոր քայլ մըն էր։ Ինձի համար շատ ուրախ եմ, որ հոս ըլլամ եւ մեր գաղութին համար, գիտցա, support ընեմ գաղութիս եւ հոստեղ իրենց հետ ներկայ ըլլամ։ Ինձի համար հպարտություն է, իրար հետ միանանք, հոստեղ իրար հետ ծանոթանանք, իրար օգնենք։ Ադոր համար ինձ համար շատ ուրախ եմ, որ հոս ըլլամ, եւ ինձի համար հպարտություն է։ Իսկ դուք ի՞նչ գործով կը զբաղիք։ Ես bailiff եմ։ So, huissier de justice, basically, legal documents serve կ'ընեմ, կայ ատեններ, որ judgment ըլլայ, execute կ'ընեմ judgment-ը տարբեր բաներով, այսինքն, երբ որ շատ complicated է, for example, ասենք, մարդիկ, որ չեն վճարեր, ինձի կու գան judgment-էն վերջ, որ execute ընեմ judgment-ը, rent կրնայ ըլլալ, կրնայ ըլլալ assets, որ չեն վճարեր գոր, դրամական, վարձը եւ ասանկ բաներ։ Եւ ուրեմն ձեր գործը բաւական փաստաբաններու հետ է, եւ դուք, ինչ որ հասկցայ, միակ հայ bailiff-ն էք։ Այո, այսօրվա մինակ հայ bailiff-ն եմ, այո։ Շատ ուրախ ենք, ձեր վարձքը կատար։ Մերսի ձեզի ալ։ Բարեւ, Հայկ, ինչպե՞ս ես։ Շատ լաւ, մերսի, դուք։ Շատ լաւ, շատ ուրախ ենք, որ հոս ենք։ Բաւական մեզի համար ալ նոր դէմքեր, հպարտություն կը բերեն մեզի, երբ որ կը տեսնենք մեր հայ երիտասարդները այսպիսի դիրքերու հասած են։ Հայկ, ի՞նչ է կարծիքդ այսօրվա հաւաքի մասին։ Ուրեմն նոյն ձեւով մենք ալ շատ ուրախ ենք, որ հայ փաստաբանները, նոտերները, բժիշկները եւ վաճառականները միասին եկած ենք, որ աս աղուոր ձեռնարկը ըրած ենք եւ մանաւանդ քանի մը դժուար տարի ունեցանք COVID-ին հետ, շատ առիթներ չէ եղած, շատ ուրախ ենք, որ գաղութը կրնայ գոր իրարու ճանչնալ, մարդիկ կան, որ կը ճանչնանք, բայց նոր մարդիկ ալ կան, որ առիթը ունենք ճանչնալու։ Ուրեմն, ի՞նչ ունիս ըսելիք երիտասարդներուն, որոնք, ըսենք թէ, իրենք ալ փաստաբանական ճիւղ կ'ուզեն հետեւիլ։ Ճիւղ մըն է, որ շատ տարբեր ճամբաներ կրնայ բանալ։ Ուրեմն կրնայ մէկը նոտեր ըլլալ, մէկը կրնայ փաստաբան ըլլալ, մէկը կրնայ վերջէն բոլորովին ուրիշ նիւթերու մէջ ըլլալ, բայց փաստաբանությունը քեզի առիթը կու տայ նայելու, ինչպես շատ կարեւոր է այս օրերուն, որ ամէն բան սեւ կամ ճերմակ չէ, որ ուրիշ ձեւեր կան բանի մը նայելու, որեւէ պրոբլեմի մը, որ կրնանք solution մը գտնել երկու կողմերուն նայելու, որ հիմա դժբախտաբար շատ կարծես թէ քիչ մը աւելի քիչ ան ձեւով կը մտածենք, որ շատ մը աշխարհին վրայ, եղածներուն վրայ։ Շատ շնորհակալ ենք այս առիթին համար։ Մեկը շատ-շատ շնորհակալ եմ։ Նամակը ուզեց նաև ներկայ ըլլալ, որտեւ մեր գաղափարի մէջ է միշտ փորձել, այսինքն երիտասարդությունը ներգրավել, ծանօթ դեմքերը ետ տեսնել եւ զօրաւոր կապեր պահել եւ հաստատել ետ համայնքի մէջ, քանի արդէն հարուստ համայնք է Մոնթրեալահայությունը, կարծեմ մեր ներուժը մեր կարծածէն աւելի է, ուրեմն ինչու չէ փորձենք մէջտեղ բերել նրան։ Շատ-շատ շնորհակալ ենք, ձեզի հաջողություն կմաղթենք։ Շատ մերսի, խնդրեմ, շնորհակալ եմ ձեր ներկայության համար եւ բարի ժամանց։ Բարև Ռաֆի, ինչպե՞ս ես։ Փառք Աստծո, դու ինչպե՞ս ես։ Շատ լավ։ Ռաֆի, կտեսնեմ, որ այս տարի CABC-ն ալ կը մասնակցի այս հաւաքին։ Ձեզի համար ինչու կարեւոր էր մասնակցիլը։ No, կարեւոր էր, որտեւ CABC-ն raison d'être, ասենք, է որ միանան հայերը, բիզնեսմենները, պրոֆեսիոնալները, so ասիկա որ առիթ մըն է, որտեւ դոկտորները հոս են, փաստաբանները հոս են, so ավոր networking event մը կ'ըլլայ, որ ամենուն միանանք եւ գիտես, ամենքնիս դոկտոր պէտք ունենք, ամենքնիս փաստաբան պիտի պէտք ունենանք probably դա կյանքերնուս մէջ, so ինչու չէ հայ մը հետ բիզնես անել։ Ռաֆի, ուրեմն CABC-ին հաջորդ ձեռնարկը ի՞նչ է։ Հաջորդ ձեռնարկը most probably բանը պիտի ըլլայ, golf tournament-նիս օգոստոսին։ So usually անցյալ տարի շատ, վերջին երկու տարիները շատ ավոր attendance կար, so hopefully այս տարի նորէն օդը ավոր ըլլայ նէ։ Շատ շնորհակալ ենք։ Մերսի։ Մեզի հետ են չորս հայ փաստաբաններ, ABA-ի member են եւ իրենք կազմակերպած են այս ձեռնարկը, հանձնախումբ մըն են։ Սևանա, սկսելու համար այս հանձնախումբը ինչպե՞ս կազմեցիք։ Ամենքնիս փաստաբան ենք եւ Armenian Bar Association-ը արդեն կայ LA-ի մէջ։ Հերի Տիգրանյանը ուզեց Մոնրեալի մէջ ալ մէկ հատ մը հիմնել, ուրեմն ամենքնիս հաւաքուեցանք եւ սկսանք ձեռնարկներ կազմակերպել իրարու հետ։ Եւ ասի քանիերորդ ձեռնարկն է։ Շատ ըրեր ենք, կարծեմ անցյալ տարի սկսանք կամ երկու տարի առաջ։ Անցյալ տարուընէ ի վեր աւելի active ենք եւ հիմա, ինչպես որ կը տեսնէք, փորձեցինք մեր ուժերը միացնել ԱՄԱԿ-ին եւ CABC-ին հետ եւ կարծեմ այսօր հարիւրաւոր հոգի ենք։ Մանուկ, ուրեմն երբ որ ԱՄԱԿ-ին եւ CABC-ին մօտեցաք, իրենց ընդունելութիւնը ինչպե՞ս եղաւ։ Անմիջական, իրաւ կարօտ մը կայ գաղութին մէջը, որ թէ ըլլայ բժիշկները, ըլլայ փաստաբանները, ըլլայ լման համայնքի business owner-ները, ով որ ըլլայ, իրարու հետ միանան, գաւաթ մը խմենք, խնդանք, խօսինք եւ գործեն հետո։ Անմիջապէս եղաւ եւ լաւ էր, ուրախ ենք։ Որ ուրեմն Մոնթրեալի մէջ ABA-ի, երբ որ ABA-ի համար կը հաւաքուիք, ճիշդ ի՞նչ է նպատակը կամ ո՞ւր կ'ուզէք տեսնել դուք ձեզի։ Նախ եւ առաջ մենք մեր փաստերը պէտք է ընենք, այսինքն ցցնենք, որ աշխուժ ենք, կրնանք աշխատիլ։ Գաղափարը Մոնրեալի մասնաճյուղ բանալն է, ուրեմն ABA-ը Ամերիկա հիմնուած է, Կալիֆոռնիա հիմնուած է, բայց Մոնրեալի մասնաճյուղը հիմնել է, երկար ատեններ Հարի Տիգրանյանն էր Մոնրեալի մասնաճյուղը, եւ հիմա թիւերով շատցանք, բարեբախտաբար։ Ապագային ուրիշ ձեռնարկ կազմակերպել, բայց նաեւ իբր իրաւաբան, համայնքին համար, Հայաստանի համար, Արցախի համար մեր գիտելիքները, մեր ջանքը միասին աշխատիլ եւ ակումբներուն հետ, եւ իբր իրաւաբան մենք մեր գիտելիքներով։ Ուրեմն գործ շատ կայ, բայց պատրաստ ենք։ So, քեզի համար այս կոմիտեի մէջ աշխատիլը ինչպիսի experience մը եղաւ։ It's a very enjoyable experience. We're all good people from different backgrounds. We're all working in different fields. Some of us haven't seen each other in too long. Some of us met in the committee. But it's really good to see a diversity of backgrounds and experiences coming together with a common objective. Ուրեմն Սևանա, այսօր այս ձեռնարկը որ կազմակերպեցիք, ինչպե՞ս տեսաք արդյունքը, գոհ ե՞ք։ Շատ ուրախ ենք, որ կրցանք ամենքնիս միանալ, կարծեցինք, որ միայն 30 հոգի պիտի գայ, բայց կարծես թե հարյուրավոր հոգի կայ արդեն հոստեղը։ Today's event is with the CABC and AMAC, which is very interesting and a lot of fun. But what we came to realize is that there are about 150 lawyers and notaries in only the Greater Montreal region. So it's a very big group. And we've had a number of events. I haven't counted, but I think we're maybe at 6 or 7 events, right? And the turnout has been fantastic. Every one of these events have been at least 40, 50, 60 people coming in. So it's always a good time. Շատ-շատ շնորհակալ ենք, ձեր բոլորին վարձքը կատար։ Բարև ձեզ։ Կը գտնուինք Մելանքթոն եւ Հայկ Արսլանեան ճեմարանի սրահը, ուր կան աւելի քան 12 հայ վարժարաններէ աշակերտներ։ Այսօր ներկայ է մեր մէջ հայրենի արուեստագէտ Արման Նավասարդեանը։ Պիտի ներկայացնէ ասմունք։ Նաեւ խումբ մը աշակերտներ կատարումներ պիտի ընեն արեւմտահայ բանաստեղծութիւններէ։ Եղեգնեայ գրչով օճախս երգեցի, ընդ եղեգան պողծուղ ելանել։ Մնաս բարեաւ, կորուսեալներս փնտռելու կ'երթամ։ Քու երգերէդ երգ մը տուր ինծի, երգ մը, ես երգելով կ'ուզեմ մեռնիլ։ Եկեղեցին հայկական, ես աչքս գոց կը տեսնեմ ու կը շնչեմ, կը լսեմ իր Յիսուսով մանկատեն, իր խորանէն մխացող քուլա, քուլա խունկերով, իր պատերը ցնցող աղօթքներով, ալեխրով։ Բարի եկած էք Համազգայինի Մելանքթոն եւ Հայկ Արսլանեան ճեմարանի դոկտոր Ադրինէ Քարաքաշեան սրահէն ներս, արեւմտահայ բանաստեղծութիւններու նուիրուած Համազգայինի շրջանային վարչութեան կազմակերպած աշակերտական այս հաւաքին։ Նախորդ շաբթուան ընթացքին նշուեցան հայ գիրք նուիրելու, ընդհանուր գիրք նուիրելու եւ մայրենի լեզուի միջազգային օրերը, իսկ 21 մարտին կը նշուի ասմունքի միջազգային օրը։ Այս ծիրէն ներս մեծ ուրախութիւն է Համազգայինի հրաւէրով հայ լեզուի եւ հայ գրականութեան շուրջ հաւաքուած տեսնել հայկական վարժարաններէ աւելի քան 400 հայ աշակերտներ։ Այժմ կը հրաւիրեմ հայրենիքէն ժամանած տաղանդաւոր արուեստագէտ Արման Նավասարդեանը։ Շատ ոգևորված եմ այստեղ տեսնել բազում պայծառ լուսավոր աչքեր։ Շատ կարևոր է այս նախաձեռնությունը, հայրենիքից հեռու լինելով, այսքան հայրենանվեր, այսքան ազգանվեր գործունեություն ծավալել։ Ես ուզում եմ մաղթել ձեզ, սիրելի աշակերտներ, երբեք ու երբեք չմոռանաք հայերենը, երբեք չմոռանաք ձեր արմատները։ Մարդ ինչքան ամուր է կառչած իր արմատներին, այնքան նրա սլացքը հեռու է։ Պատկերացրեք, նետ ու աղեղ, երբ որ ինչքան ետ է ստանում նետը, ինչքան հենվում ես քո արմատներին, ինչքան հենվում ես քո կենսագրությանը, քո պատմությանը, եւ արձակած նետդ ավելի հեռու է գնում եւ ավելի դիպուկ է լինում։ Ամուր կառչեցեք ձեր արմատներից, սիրեք ձեր կենսագրությունը, մի մոռացեք երբեք ձեր պատմությունը եւ նպատակ դրեք ձեր առջեւ կերտել հզոր հայրենիք, հզոր Հայաստան։ Վերջապես, բոլոր հայերի եւ բոլոր հայության նպատակը դա պիտի լինի։ Այժմ ձեր թույլտվությամբ ուզում եմ ընթերցել մի քանի բանաստեղծություն, հուսամ արևելահայերենս չի խանգարի ներխուժել արևմտահայերենի մեջ։ Զահրատ, չար բաներ։ Գացէք ըսէք չար բաներուն, որ չըլլայ, որ չըլլայ թէ պատահի, կամ եւ ըլլան, հեռու մնան մեր այս պստիկ աշխարհէն, համն ու հոտը խաթարելու չհասնին։ Չար բաներուն բարեւ ըսէք մեր կողմէն, ըսէք գիտենք թէ անոնք կան ու միշտ կրնան պատահիլ, ըսէք գիտենք թէ կրնան օր ցերեկով, մութ գիշերով հանկարծակի գալ մեզի, բայց դուք ըսէք չար բաներուն, որ չըլլան, որ չըլլայ թէ պատահի, կամ եւ ըլլան, հեռու մնան մեր այս պստիկ աշխարհէն։ Քանի որ դուք չէք գիտեր ինչ, քանի որ անոնք չեն գիտեր ինչ, սէր ու սիրով, մերթ կենսուրախ շաղ ու շողով, մերթ յուսաբեկ ահ ու դողով, շուղ շուղի շիներ ենք մենք մեր աշխարհը լոյս օրերու հիւրընկալ։ Պստիկ աշխարհ մը, որ հազիւ հազ կրցեր է պարտկել մեր պստիկ կեանքն ու մեր անդորրը ջերմիկ, այս բոլորը գացէք ըսէք չար բաներուն եւ ըսէք, որ չըլլայ թէ պատահի։ Երբ պատահին, հեռու մնան մեր այս տաքուկ երդիքէն, համն ու հոտը խաթարելու չհասնի։ Այսպիսի ձեռնարկները միշտ կարևոր են եւ արդեն երեսիս ժպիտը կը բացատրէ, չէ, որ որքանով հոգեպարար յայտագիր մըն էր, թէ պարոն Նավասարդեանը, թէ մեր աշակերտները, իսկապէս ասանկ ատեն կը զգանք, որ մեր դպրոցները իրենց դերը կը կատարեն, բոլորին վարձքը կատար։ Մեր աւանդութիւնները կը պահպանուին, մեր լեզուն կը պահպանուի, մեր բանաստեղծները գիրքերէն դուրս կու գան, կը ողջննան։ Բանաստեղծութիւնները ասմունքելու համար են, գիրքին մէջ պիտի չմնան։ Վերջին 4, 5, երեւի 10 տարիները հեռու մնացած ենք մենք, ասանք, այսպիսի աշխատանքներէ։ Անոր համար նաեւ Համազգայինի առաքելութեան մէջ կիյնայ նաեւ այս աշխատանքը, լեզուի հետ կապուած, նամանաւանդ արեւմտահայ լեզուի հետ կապուած, ծանօթացնել բանաստեղծին, ծանօթացնել բանաստեղծութիւնները եւ ինչու չէ, օրին մէկը իրենց մէջը այդ կրակը խթանել տեղ մը, որ իրենք ալ ինչու չէ, եթէ այս աշակերտներէն գոնէ եթէ մէկ հոգի ելլէ եւ նոր բանաստեղծութիւններ սկսի գրել եւ դաս ըլլայ ուրիշներուն։ Կը կարծեմ, որ առաջին նպատակը այդ մէկն էր, նախ մէկտեղել նոր սերունդը այսպիսի գեղեցիկ նախաձեռնութեան մը շուրջ, առաւել ունենալ Արմանի նման, ասենք, դերասան մը եւ ասմունքող մը, չնայած մեր գաղութին համար նորութիւն մը չէ Արմանը, բայց եւ այնպէս արեւելահայ մը արեւմտահայ բանաստեղծութիւն ներկայացնելու այս առիթը, կը կարծեմ, միշտ ալ չի պատահիր։ Կարեւոր ձեռնարկ մըն է աս մէկը, ինչպէս մենք ամէն տարի ալ կը մասնակցի մեր աշակերտները ասմունքի, իրենց մէջ արթնցնելով այդ ազգային ոգին, շատ կարեւոր է, որ տեսնեն եւ ականատես ըլլան եւ լսեն նաեւ ուրիշ, այսինքն, տաղանդաւոր անձերէ ալ աս ասմունքի ասմունքները։ Ես կ'ըսեմ, աս ձեռնարկները կարեւոր են, որովհետեւ հիմա հայ լեզուն վտանգի մէջ է։ Նոր generation-ը շատ հայերէն չի սիրեր կոր սորվիլ։ Պէտք է ասանկ ձեռնարկներ ընենք, որ հայերէն լեզուն տարածենք։ Վստահ մեծ հովանավորությամբ իրեն կ'ընդունենք եւ այս մէկը կը ցցնէ, որ մենք կարեւորութիւն կու տանք ասմունքին եւ այս ձիրքը աշակերտներուն մէջ կարեւորութիւն տրուած է եւ միշտ բոլոր հայկական դպրոցներուն մէջ ունեցած ձիրքով եւ տաղանդաւոր այդ բոլոր արտասանողները իրենց առիթ պիտի տայ, որ իրենց տաղանդը մէջտեղ բերեն։ Շատ կարեւոր է, որ հայերէնը գիտնանք, որովհետեւ ասի մեր հայրենի մայրենի լեզուն է, եւ շատ կարեւոր է, որ մենք գիտնանք, որ մեր հաջորդներուն սորվեցնենք եւ հայկական, այսինքն մեր հայկականությունը ուրիշ դարերու անցնենք։ Քաջալերեմ, որ նման ձեռնարկներ յաճախ ըլլան, որպէսզի մեր աշակերտներն ալ ծանօթանան, լսեն արեւմտահայ գրականութիւնը, իրենք ալ անշուշտ դպրոցներուն մէջ կը սորվին արեւմտահայ գրագէտներու մասին, անոնց գործերուն մասին, լաւ առիթ է այս մէկը։ Ինչու կարեւոր է ասպիսի ձեռնարկներ ընելը։ Կարեւոր է, որպեսզի մենք մեր հայ ըլլալը պահենք, մեր ինքնությունը պահենք եւ մշակույթնիս զարգացնենք եւ յիշենք միշտ ինչպես եղած է մեր պատմությունը եւ շարունակենք մեր պատմությունը։ Զգացումները շատ լաւ են, որ այսօր ոստե ամեն հայկական դպրոցները միախմբված են հայ արվեստագետի մը ծանոթանալու համար։ Ուրախ եմ, որովհետև հույս ու հավատ կը ներշնչեն հաջորդ սերունդներուն, որ տակաւին շարունակեն, այսինքն, բանաստեղծություններով հետաքրքրվել։ Եթե մենք մեր մշակույթը եւ մեր գիրքերը, ասոնք չկարդանք, չգիտնանք, օտարը պիտի չգիտնայ։ Մեզի համար պատիւ է, որ միշտ հայկական բոլոր վարժարանները հաւաքուին հայկական այլ վարժարանի մը մէջ եւ ի մասնաւորի Ճեմարանէն ներս։ Նաեւ մեր դպրոցի առաքելութիւններու կողքին, բացի ուսման սովորական ընթացքէն, նաեւ այսպիսի հայեցի դաստիարակութիւն տալ եւ նոր սերունդներուն, մանաւանդ գրական, բանաստեղծական աշխատանքներով իրենց միտքը զարգացնել։ Կը յուսամ, որ յառաջիկային նաեւ մեր ուսանողները, աշակերտները կը դառնան այս բեմերուն, իրենք կ'ըլլան այս բեմերը շենցնողները եւ մեր հայ գրականութիւնը միշտ բարձր կը պահեն։ Նախ շատ պարտավորեցնող է այս ամենը, շատ ոգևորող եւ շատ հուզված եմ հիմա, որովհետեւ հայրենիքից դուրս կատարել նման հայրենանվեր, ազգանվեր գործ, կարծում եմ, մեծ, մեծ աստվածահաճո, հայահաճո գործ է։ Քանի որ դուք չէք գիտեր ինչ, քանի անոնք չեն գիտեր ինչ, սէր ու սիրով, մերթ կենսուրախ շաղուշով, մերթ յուսաբեկ ահ ու դողով, շուխ շշնինք։ Այս բոլորը գացէք ըսէք չար բաներուն եւ ըսէք, որ չըլլան, թէ պատահին, կամ երբ ըլլան, հեռու մնան մեր այս տաքուկ երդիքէն, համն ու հոտը խաթարելու չհասնին։ Այսօր, սիրելի աշակերտներ, հոսկէ որ դուրս ելլենք, մտածենք մենք ինչ կրնանք ընել հայ բանաստեղծը եւ անոր փոխանցած բանաստեղծությունը կեանքի վերածել, ապրեցնել մեր կեանքին մէջ։ Եւ նամանաւանդ մի մոռնաք իմ սպասումս, որ նաեւ կը բաժնեկցին բոլոր տնօրէնները, ուսուցիչները եւ ձեր շրջանակները, ձեր ծնողները, որ ձեզմէ նաեւ լսենք ձայն մը, որ բանաստեղծութեան ոճով կը փոխանցուի։ Ձայն մը, որ յաճախ մենք պահած ենք, պահուած է մեր սրտին մէջ։ Ըսենք, նոյնիսկ երբեմն սխալինք, հարց չէ, վնաս չէ, բայց գրեցէք, որովհետեւ հայ գիրը, մայրենի լեզուն, մեր մշակոյթը եւ մեր աւանդութիւնը ձեզի վստահուած է։ Հայ աշակերտը պիտի պահէ, պիտի պահպանէ, որպէսզի մենք ազգովին ոչ թէ միայն պարզապէս հպարտանանք մեր ժառանգութեամբ, մեր ունեցած պատմութեամբ, այլ նաեւ մեզմով ապրի հայ լեզուն, մեր հայրենիքը, մեր աւանդութիւնները, մեր ժառանգութիւնը եւ մեր հաւաքական տեսիլքը, որ է ազատ, անկախ եւ միացեալ Հայաստան։